Ահա, նայեք։ Էս էլ ջուր է։ Վեդրոն դրած լցնում եմ, հեղուկ գազի ջուրն է։ Մեքենայի շլանգով քաշել եմ, կարաք բախչել ջրի։ Նայեք, ոնց ուզեք, հա։ Ռեդուկտորից քաշել եմ։ Սաղ քանդել ենք, մապ, ֆարսոնկա։ Ինչ կա փոխում ենք։ Էս էլ շլանգը քաշած, հողամասն ենք ջրում, տենանք ինչքան ջուր կգա։ Բոլ գալիս է։ Այ էս է գազի վիճակը։ Դրա համար է մեքենաները սաղ խնդիր ա ունենում, ուստի ինչ ա նշանակում, որ վարորդն ու արհեստավորը իրար հետ սկսում են ընդհարվել, որ խի մեքենաս լավ չի աշխատում, դետալները լավը չեք դրել։ Դե հիմա տեսեք, եթե կա վերահսկողություն, հսկեք գազալցակայանները եւ թող տեսնեն ինչի, որտեղից եւ ոնց են բերել այս անհայտ ծագումով վառելիքը Հայաստան։ Ընդամենը։ Սրանից նույնիսկ մեքենայի կլապան ա վառում մոտորի։